Այս մարտա իր վրա բենզին լցրեց եւ ցանկանում էր վառել Ինչպես տեսնում եք այս պահին նրան բերման են ենթարկում Հավաքածին էստեղ մի քանի ժամ է ածում է շատ Բոշ գործողությունը ուշացնում էր որ իր մոտ բենզին կա ինչի չնախատում Հարգելի եթե ձեզ տած բաց գուշացնեմ չի տեղը չեք պայել Մենք այդ եկեք եթե եղավ ես այդտեղ չեմ եղավ ես իրան նոր եմ տեսած